Իսկ մի գուցե նենց անենք մեծամասնության կարծիքը անցնի։ Նենց հա որ հերոստատուսը մի հատը։ Իսկ օրինակ դու ինչ ես ուզում նայես մեծամասնություն։ Այն ինչ որ հիմա ենք նայում։ Ինչ որ հիմա ենք նայում։ Ես էլ կինո եմ ուզում նայեմ։ Դու ձերդ կտրի, դու փոքրամասնություն ես։ Տվեք հա պուլտը։ Սպասի արա։ Պուլջի նախ հերակարավարման վանակա, մի քիչ հայերեն խոսա։ Այդ երկու սիրուն բառը թողած անգելես պուլտ։ Պուլտը ի՞նչ ա, պուլտ։ Ի՞նչ պուլտ։ Բայց մի 5 տարի առաջ արդեն դուրստես, ծո։ Վաղվա համար ինքդ որոշիր, ինձ համար մեկը։ Ահա։ Այդ կինոն ցենտր կինոյ, այդքան կինոն այն։ Հա, էս շատ լավն է։ Ախ, մեր խոսքի մի հատ բայերիկ չկա դնենք նայենք։ Ստոպ։ Մեծամասնություն է ես ա ուզում նայ, վերջացա։ Ոտքի։